Երաշտական այս գործիքը խորթային տարիներին ցանկացած հավաքույթի անբաժան մասն էր։ Չկար մի ընտանիք, որտեղ ակորդեոնին տիրապետող չլիներ։ 90-ականներին ամեն ինչ փոխվեց։ Սինթեզատորի հայտնվելուն պես գրեթե բոլոր երաշտական գործիքները երկրորդ պլան մղվեցին։ Երևի թե մի քիչ այս ռոբոտացված եւ ավտոմատացված սկսեցինք անցնել շատ սինթեզներով ամեն ինչ ստացվում է, որովհետև սեմպլերով գրում են թե ակորդեոն, թե դուդուկ։ Մասնագետները վստահեցնում են, որ սա ժամանակավոր երևույթ է։ Ակորդեոնը հար Արշակ Ղարիբյանը ընտանիքը կերակրելու համար տարիներ առաջ սկսեց սինթեզատոր նվագել։ Այսօր 15 տարի անց իր հարազատ գործիքը կրկին ձեռքն է առել։ Մի 2 տարի է սկսել եմ զբաղվել, որովհետև զգում եմ, որ ժողովուրդը նորից սկսում է բնական գործիքներին վերադառնալ։ Այս փոփոխությունը, սակայն, դեռ չեն զգում երաշտական գործիքների արքու վաճառքով զբաղվողները, նույնիսկ էժանգներով ամիսներ շարունակ նրանք վերնիսաժում չեն կարողանում վաճառել իրենց ձեռքի տակ եղածը։ Այսօր թափուր են նաև երաշտական դպրոցների ակորդեոնի բաժինները, իսկ կոնսերվատորիայում այս գործիքի բաժին առհասարակ չկա։ Նես չի, որ երեխաներին չեն տալի ակորդեոնի, տալիս են, բայց 10 տարվա մեջ, 15 տարվա մեջ ես ոչ մի կադր չտեսա լուրջ, ասենք, ակորդեոնահար։ Եթե մի հոգի, երկու հոգի կան, դա շատ քիչ ցուցանիշ է։ Արդեն 30 տարվա ակորդեոնահարը երաժշտական կրթությունը ստացել է Քամանչայի բաժնում, սակայն հասկացել է, որ կյանքի ուղեկիցը ակորդեոնն է։ Մարանա Գալստյան, Հոսեփ Հովսեփյան, IPFM։